Մի ժողովուրդ ունի մեկ հոգի, որ ստեղծվել է դարեր ի վեր, որ հունցվել է պատերազմներից ու հաղթանակներից, ցավից ու ծով ուրախությունից։ Մի հոգի, որ ապրում է ամեն հայի ներսում ու խոսում է ծորացող ու քաղցրահնչյուն նվագով, դուդուկի մեղմ, իմաստուն ու աստվածաստեղծ հնչողությամբ։ Մեր պատմությունը ճանաչում է եզակի մարդկանց, որոնց առաքելությունը ի ծնե եղել է հասցնել աշխարհին հայի հոգու նվագը՝ դուդուկը։ Ու նրանց նախահայրը նա է։ Մարգար Մարգարյանը ծնվել է 1894 թվականին Վաղարշապատում։ Իմ ուսուցիչ Վարպետ Խաչիկը շատ է պատմել Մարգար Մարգարյանի մասին, ուստա Մարգարի։ Ուստա Մարգարը եղել է իմ ուսուցիչը։ Պատմում էր, որ նա եղել է շատ բարի, օգնող մարդկանց առաքինի միասնավորություն։ Նա առաջի դուդուկահարն էր, ով դուդուկը բեմ բարձրացրեց։ 26 թվականին նա ընդունվել է Միրանգոլյանի անվան ժողովրդիկների նվագախումբ Արամ Միրանգոլյանի ղեկավարությամբ։ Մարգար Մարգարյանը եղել է մեր դուդուկի նահապետը, նախահայրը։ Եղել է և Մարգար Մարգարյանական ուստա Մարգարի ոճը։ Երբ եթե մենք լսենք Լևոն Մադոյանի ձայնագրությունները, որ հաջորդ սերնդի ներկայացուցիչն է, ապա այդտեղ կնկատենք Մարգարի, ուստա Մարգարի ոճային այդ փոխանցումը, որ անցել է Լևոն Մադոյանին։ Նվագել է Արևելյան գործիքների անսամբլում, այնուհետև Վարդան Բունու ղեկավարած Արևելյան սիմֆոնիկ նվագախմբում։ 1926 թվականից դարձել է Հայաստանի ժողգործիքների անսամբլի մենակատար, որի ղեկավարն էր Արամ Մերանգուլյանը։ Էջմիածնից էր, միջահասակ, քիչ գեր, թեթևակի ճաղատ, բարեհամբույր, միամիտ ու ազնիվ։ Չկար մեկը, որ նրան վարպետ չանվաներ, ամեն երեկո Վարդան Բունու թարահարների ու քամանչահարների նվագախումբը արևելյան ու եվրոպական մեղեդիներ էր նվագում Երևանյան այգիներում, իսկ Շարատալյանը կատարում էր Սայատնովայի և այլ կուսանների երգերը։ Էջմիածինցի պատանին սկսեց իր առաջին ելույթները։ Մարգար Մարգարյանը դուդուկի ու շվիի սիրահար էր, 30-ականի կեսերին Հայաստանի ռադիոյի ժողովրդական գործիքների նորաստեղծ անսամբլում նա արդեն ուներ իր նվագի սեփական ձայնը։ Ծնվեց նորաստեղծ հանրապետության առաջին անսամբլը, ռադիոյինքից արևելյան անսամբլը, ժողովրդական գործիքների արևելյան անսամբլը Մերանգուլյանի ջանքերով։ Եվ այդ անսամբլի հիմնադիր կազմում այնպիսի անուններ են, որոնք այսօր մեր երաժշտական աշխարհի հպարտությունն են կազմում. Մերանգուլյան, Սողոմոն Ալթունյան, Արաքսի Գյուլզադյան և հատկապես Մարգար Մարգարյան, Կարո Սարգսյան ու նաև Շողիկ Մկրտչյան, Վաղարշակ Սահակյան։ Սրանք բոլորը եղել են ռադիոյի, իհարկե նրանք հետո եկան, բայց առաջին կազմում Արաքսյան էր և այդ երաժիշտները։ Գիտեք, ես ինքս չեմ տեսել Մարգարին, Վարպետ Մարգարին, ուստա Մարգարին, ինչպես նրան սիրում էին անվանել, բայց Արամ Մերանգուլյանը այնքան է պատմել նրա մասին ինձ, որ ինձ թվում է, թե ես նրա հետ եմ աշխատել։ Բայց ես նրան լավ ճանաչում եմ մի ֆիլմից։ Ես մի քիչ առաջ նշեցի, որ առաջի դուդուկար Վարպետն է եղել, ով կենցաղից, գյուղական այդ գեղչկական այդ ոճից դուդուկը հանեց բեմ։ Իր ստեղծագործական կյանքում նվագակցելով հայ երգի բազմաթիվ վարպետների, նա զգաց, որ դուդուկը պետք է կատարելագործել։ Եվ ստեղծեց իր դուդուկը, որը մի քանի սանտիմետրերով փոքր էր սովորականից, ձայնանցքները մոտեցրեց իրար, որի շնորհիվ բարձրացավ դուդուկի հնչեղությունը։ Ողջ աշխարհը մինչև հիմա օգտագործում է դուդուկի հենց այս տեսակը։ Սովորական դուդուկով այն ժամանակ օգտագործվելիք նվագվող դուդուկով շատ դժվար է նվագակցել, և հենց այդ պատճառով էլ ինքը ստեղծեց ավելի կարճ դուդուկ, որպեսզի
կարողանա նվագակցել, ավելի տարբեր տոնալություններ ունենա։ Մարգար Մարգարյանը այն դուդուկահարն է եղել, որ դուդուկի ձևավորման գործում էլ դեր ունի։ Նա ստեղծել է փոքր դուդուկը, պիկոլ դուդուկը, կարճացնելով չափերը և մատերը մոտեցնելով, մոտ 2 տոն, 2.5 տոն բարձրացել է ինտոնացիան, և դա շատ օգտագործվում է պարային մեղեդիների, պարային հատվածների համար։ Մարգար Մարգարյանը առաջինն էր, որ դուդուկը բարձրացրեց համերգային բեմահարթակ, ելույթ ունենալով Արամ Մերանգուլյանի ղեկավար ժողովրդական գործիքների անսամբլում ներ յուրահատուկ նվագով նվաճեց հանդիսատեսի սիրտը։ 1939 թվականին Հայ արվեստի և գրականության Մոսկովյան փառատոնի տասնորյակի օրերին Մարգարը նվագեց հայկական երգերի մի ամբողջ ընտրանի։ Պատմական եզակի դեպք Իոսիֆ Ստալինը պարգևատրում է Մարգար Մարգարյանին, որպես պարգև ընծայելով ոսկե ժամացույց։ Սա ոչ միայն մեդալ էր, այլև Կրեմլում ազատ ելումուտի եզակի հնարավորություն։ 1939 թվականին Հայ արվեստի և գրականության Մոսկովյան փառատոնի տասնորյակի օրերին Մարգարը նվաճեց հայկական երգերի մի ամբողջ ընտրանի։ Նրան գիտեին և սիրում էին բոլորը, Չարենցից մինչև ջուր ծախող պատանին։ Վազում էին նրա ետևից, երբ փողոցով անցնում էր Մարգար Մարգարյանը, 30-ական թվականների դուդուկի կենթանի լեգենդը։ Գիտեմ, որ շատ բարեհամբույր մարդ է եղել, կատակասեր, կարողացել է շփվել բոլորի հետ, նույնիսկ մեր ազգի մեծերից Չարենցի հետ, ասում են, որ շատ մտերիմ են եղել, շատ անգամ մեր Չարենցը նրա հետ մեկել է, այսպես ասած, քաղաքից դուրս նստել են միասին, և Չարենցը ստեղծագործել է նրա նվագի տակ։ Սերնդե սերունդ փոխանցվում են պատմությունները նրա մասին։ Պատմում են, որ բանաստեղծ Եղիշե Չարենցը գալիս էր անսամբլի փորձասենյակ ու ասում. «Ուստա Մարգար, գնացինք»։ Ու գնում էին Դարաչիչակ, այսօրվա ծաղկաձորը, և բնության գրկում ըմբոշխնում «Դունեն գլխենի դյութիչ մեղեդին»։ Չարենցը կանգնում էր ու արտասանում. «Էլի գարուն կգա, կբացվի վարդը, սիրեկանը էլի յարին կմնա»։ Մեզ մոտ էր արդեն Ալեքսանդր Սպենդիարյանը, և Մերագույլյանին խնդրում է Սպենդիարյանը, որ «խնդրում եմ քո դուդուկահարին տրամադրես ինձ, որ ես նրան շատ ուշադիր լսեմ»։ Բացի այն, որ նա ամեն օր գալիս էր փորձի, և համերգների ժամանակ, որ ամեն օր էր գրեթե համերգ կենթանի միկրոֆոնի առջև, որ պետք է նվագեր բնականաբար նաև Մարգար Մարգարյանը, որևէ մենանվակ, ուշադիր լսում էր, նրանք հանդիպում էին արտիստական կաֆեյում Երևանի, և նա ոչ թե 1-2 ստեղծագործություն էր նվագում, մի ամբողջ ամիս շարունակ Մարգարը Ալեքսանդր Սպենդիարյանի համար նվագում էր ժողովրդական երգեր, պարեղանակներ, մեղեդիներ, իսկ Սպենդիարյանը արագ-արագ նոտագրում էր։ Այդ նոտագրումից հենց ստեղծվեց Մարգարի հետ հանդիպելուց, ստեղծվեց նրա հանճարեղ գործերից մեկը, Երևանյան Էտյուդներ։ Մարգարը բնականաբար երևույթ է եղել։ Արնո Բաբաջանյանը հիշում էր, որ Արամ Խաչատրյանը, երբ աշխատում էր Մարգար Մարգարյանի հետ, այսպես էր մեկնաբանում. «Ամեն մի ստեղծագործություն ժողովրդական երգի ակունք պետք է ունենա, հետո նոր միայն երգահանի սրտի միջով անցնի ու նրա տաղանդով ստեղծվի»։ Մարգար Մարգարյանի նվագով շատ հետաքրքրված է եղել Արամ Խաչատրյանը։ Պատմում են, մեր մեծերը պատմում են, թե ինչպես Արամ Խաչատրյանը գալիս էր Երևան և ուստա Մարգարին հրավիրում էր Զանգվի ձոր և խնդրում էր ուստա Մարգարին, որ նա նվագի հայկական ժողովրդական մեղեդիներ։ Եվ մենք տեսնում ենք Արամ Խաչատրյանի 2-րդ սիմֆոնիայում, թե ինչպես է ընչվում «Որսկան աղբերը»։ Գայանի բալետի մեջ նա օգտագործել է ժողովրդական Կալուսի պրկեից մեկ հատված, որը շատ հայտնի մեղեդային դարձվածք է. «Տարարամ տարարարարարա տարամ, տարարամ տարարարարարա տարա»։ Thank you.
Հին Երևանցիները այսօր էլ հիշում են Ամիրյան եւ Սպենդարյան Աստաֆյան փողոցների վրա կառուցված կինոթատրոնի սեանսները, երբ ամեն սեանսից առաջ հայտնվում էր ուստամարկարը ու իր նվագով կենթանացնում համր, նամուս, գիքոր, զարե, խաս փուշ կինոնկարները։ Երբ որ կինո Մոսկվան ամառային թատրոնը սարքեցին, այնտեղ գալիս էին երեք նվագողներ, նստում էին առաջի կարգը եւ Նեմոյի կինոներ էին են, նվագում էին, զարե, նամուս, պեպոն, չնայած պեպոն վերջերս նվագեցին։ Այդ ֆիլմերը եփորցուց են տալիս ամառային թատրոնում, շատ նստում նվագում էին, ես էլ փոքր տղա էի, օրը 6-7 սյանց գալիս նայում էի, որովհետև այն ժամանակ պիստալիներ էր, բանը ասում են, ջիվանն եկա Վայմար, թողեք, թող մտի ներսես երեխան, առանց փողի, փող չունենք, որտեղից փող ունենանք, հացի փող կառնենք, ուտեինք, օրը որ 6-5 սյանց գալիս էի, դրանց հոգին հանում էի, դրանց կողքերն էին նստում, բան որ լսեի իրանց, մի օր էլ մոտեցա, ասեցի, այն ժամանակ ձյաձյա էինք ասում, ձյաձյա ջան, ես էլ եմ ուզում նվագեմ, մի հատ դուդուկ տուր ինձ, դուդուկ այդ բալա ինչ-որ դուներ դուդուկ հետ գնաք ու դպրոցը, ու ծնողներ չունես, ասի չէ, մայրս մացելա, հայրս բրոտա, այնց նայես գեղամը կողքին իրադանք աշներ, լավ չէր տենում աշկերը, կույրեր էլ, բայց պաղոտ տենում էր, ասետ այս հերոխուր միատ դուդուկ դուր, ծոցից հանեց միատ դուդեք էլ էին, տվեցինց ես հարական հասի տուն, ամբողջ ձմերը օրը 7-8 ժամ նվագել էին, մի օր էլ ենքան էի նվագել, որ գլուխս պտտվել էր, սոված հաշ չկարոտենք, ծավ հարևաների զահլեն տարել էի, սորել է Յարնանուշ, այն ժամանակ շատ այդ երկը մոդա էր, եկա ասեցի, արդեն մյուս տարին էր, դա մի տարի անցավ, ասեցի մի հատ լսի, Վարպետ, կարողանամ նվագեմ, թե չէ, ես որ նվագեցի, ինքս ես նայեց շշմանց է, ու զգացի, որ աչկից արդյունք է կալ, ասես կեղամ ես երեխուս վեկալ է դուդուկ են մի հատ ուրիշ դուդուկ դուր, են ծոցից հանես մի հատ ավելի լավ դուդուկ տվեց, ասես դու լավ նվագող կտես, բալա ջան ասել, դե կնա, կնաց էլ չկտա, ջել չէ կաղ, ու եսպես 43 թվին ինքը մացավ, տենց էլ չի մացավ ես, ված նվագեցի, ինչ նվագեցի, նա հիմա որ պատմեմ, նկարահանվեց Հանճարեղ Պեպոն Սունդուկյանի, և ռեժիսորը մտածել էր, որ հրավիրի այնպիսի մարդկանց, ովքեր ժողովրդի սիրելիներն են, Մաղլիկի տեսարանում նկարահանեց Արաքսի Գյուրզադյանին, որ գալիս էր նստում իր թառով և հայոց աղջիկներն էր երգում, նկարահանեց նաև կատարողների իմաստով, այդ դուդուկահարին ու մասին այս պահին մենք խոսում ենք, դուք հիշում ենք պահը, երբ դարչոն պետք է պարեր, այդ պարը նվագում է ինքը Մարգար Մարգարյանը, և նկարահանվել է ինքը Մարգար Մարգարյանը, այդ գեղեցիկ կլոր դեմքով հաճելի մարդը Մարգար Մարգարյանն է, ով նկարահանվել է ֆիլմում, իդեպ նա մնացած բոլոր պարերն է նվագել, նա հրաշալի երաժիշտ էր, բայց այդ ֆիլմի կատարողական
այդ ֆիլմում նկարահանված պահի կատարողականությունը երբեք չպետք է նույնացնել նրա տաղանդի հետ, որովհետև այնտեղ նա նվագել է ոչ թե իբրև Մարկար Մարկարյան, այլ ռեստորանի շատ պարզ մի երաժիշտ էլ չէ, նվագող, որը մի կերպ կարող են մայ տամ պամ պի պարա բարա պի պարա բարա պամ պամ ֆիլմի մեջ հատվածներ կա, որ ինքը շատ սիրում է նվագել, ես անձամբ ես լսել եմ, սովորել եմ։ Եթե հիշեք Բարաթը ֆիլմի մեջ, այդ հատվածը, որ Բարաթը մանեն գալիս չեն գտնում, այդ ժամանակ Դուդուկով Մուղամա նվագել, այդ իմ մեծ վարպետն է նվագել, Մարկար Մարկարյանը։ Եպո կինոն պետք է նկարեն, կեկելը պետք է լաց լինի։ Ինչ անում են չի լացնում, ինչ անում են ուզում են լացնելի չկան։ Մարկարեն ասում են, վարպետ, կարաս լացնել, սա անձանց ասնեմ, սմա կողքը նվագել, մի սկսում են լացնել, հետո պտի արդեն փոխվի, սենի չի կդրում, լացնել, իմա ասում ատեմ ոնց էր լացացրել, ասնե ծրուր ախացնամ, սա շատ հետաքրքիր մանը հասկանվեք, հետո սկսում եմ մի հատ բար նվագել, որ ընդեղ բալմ են, չէ, կինտոն բաները։ Այդ ժամանակ նոր փոխվում է մթնոլորտը, մի պատմություն էլ կար, տղան պրոնտ էր իրա բանակում էր, տղին նամակ ա գրում, ասում Պալաջան, ես թե մեդալ եմ ստացել, բան, դերը տեղ պտի մեդալ ստանաս, որ պարքով, պատվով, սենց խոսկերով գրում ան, դեղից տղեն գրում ան, պապաջան, եսի դուդուկ նուագել չի։ Հայտնի հնչյունային ֆիլմերում Պեպո, Զանգեզուր, Սևանի ձկնորսները, Լեռնային հեղեղ եւ այլն նա նվագում էր ինքնամոռաց ու պարզ դրամատուրգական ռեժիսորական մտահղացումներին, միացնելով իր նվագի ելևէջները։ Մարկար Մարկարյանը եղել է մեր դուդուկի նախահայրը, նրանից գալիս է այն երաժշտությունը, որից օգտվել են Լևոն Մադոյանը, Բժնեցի Խաչիկը, Վաչե Հովսեփյանը, Ջիվան Գասպարյանը և բոլորս, ինչու չէ։ Նա հեռացավ կյանքից պատերազմի առաջին տարիներին, բայց թողեց մի ժառանգություն, որ դուդուկի վարպետների համար այսօր էլ իսկական դպրոց են։ Ես դեռ Բաքու որ հլա երեխայի նոր հետաքրքրվում էի աշխարհում որտեղ կա լավ դուդուկար։ Տիֆլիսացիները էի լսում, երևանցիներն էի լսում, Երևանը լավագույն դուդուկար, մենք Կարոջ Արչովլյան Լենինականից Բաքու էր, հոր եղբոր հետ, հորս հետ միասին են աշխատում։ Դուք չգիտեմ գիտեք թե չէ, Անդրկովկասում առաջին անգամ արկեստր նվագախումբ որ ստեղծվել է, Յանիսյան, Հովհաննես Յանիսյանն ա ստեղծել։ Այդ իմ հայրս, հոր եղբայրս ընդեղ նվագում էին, այդ ա եղել առաջին անգամ, ու ստեղից արդեն իրենցից եմ լսել, որ Մարկար Մարկարյան ա եղել, և մանը մեկ էլ ինչ ձայնագրություն դունեն գլխի մնում իրեն լսել։ Այդպես հիանալի երաժիշտ, հետո կամ կինոյում, որ Զանգեզուր կինոյում այդ է մեր հերոսին, որ սպանում եմ դուդու գնդեղ նվանում, այ գժվում է, ես փոքր երեխա լացում է։ Նրա ավանդը ժողովրդական երգերի առաջին նվագակցումներն էին, ձայնի տեմբրը, շրթունքների խաղերը, շրթնի արտաբերման վարպետությունը այսօր էլ նրա մահից տասնամյակներ անց հիշում են։ Գիտեք, ինձ համար ցավալի է, որ այդպես լեգենդները կորած են մնում։ Եթե ինչ-որ դուդուկի մասին հաղորդում ա լինում, այդ դեպքում ասում են Մարկար Մարկարյան, Լևոն Մադոյան, Ջիվան Գասպարյան, Վաչե Հովսեփյան, այդ է, ու դրանով եզրափակում, այլ բան չկա առաջ։
որ սերունդը իմանա, հարկավոր է, մոտ պետություն ունենք, դե հիմա եթե մի քիչ այն պետությունը չի, զորությունը մենք մի քիչ բանալ է։ Պիտի այդքան մեծ գումար չի պահանջում, որ ֆիլմ նկարեն, պետությունը պիտի նկարել, ինչի պիտի կամ բարեկամը կամ ես մեկ ընկերությունով։ Ինձ թվում է, վերջապես սա մեր ազգի գեղեցկությունն է, ազգի մեր կուլտուրան է, մեր մշակույթի։ Առաջին դուդուկահարը, որ բեմա դուդուկը բերել, դուս բերել, հետենց Մարկար Մարկարյանն է։ Դա համար արժեր իրեն համար ավելի շուտ։ Ես ինչի պիտի իրեն մասին քիչ իմանամ, որ մեկից արդեն գիտեմ, որ Մարկար Մարկարյան կա, բայց կուզենայի իրեն պատմությունը ամեն ինչով, ամեն տեսակ, որտեղ անվագել, ոնց անվագել, ինչ անվագել։ Փառք Աստծո, որ մեր անգլիան անսամբլը ստեղծվել է, ինքը նվագել է, այդքանով ինչ ասեմ, անունը կա, բայց դուդուկահարները բոլորը իրեն հիշում են, գիտեն։ Իսկ իրեն մասին շատ բան չգիտեմ, հենք գիտեմ, որ Մարկար Մարկարյան այլ է, հենց մեկը ես, բայց իրեն դունեն գողին իմ ականջիս մեջ է, ինչ մանք։ Մարկար Մարկարյանի գերեզմանակարին այսօր հավերժանում են մեր դուդուկի անմեռ հնչյունները, որոնք նա պարզեց աշխարհին ու դարերին։ Մարկարյանական դուդուկի դպրոցը շատ պարզ էր, շատ խորիմաս, շատ բովանդակալից։ Այդ պարզության մեջ կար հայկական, այդ զարդաքանդակները, այդ մելիզները, այդ անբացատրելի բնության հրաշքը։ Մարկար Մարկարյանը բնության աստվածատուր մեծ պարգև ուներ։ Մենք միշտ պետք է հիշենք Մարկար Մարկարյանին որպես դուդուկի նախահայր, դուդուկի նախապետ և դրանից եկող այդ փոքրիկ և կարևոր վտակը մեծացնենք և տանք նորից ժողովրդին։ 20-րդ դարի սկիզբը եղավ զարդորացման և կատարելագործման համար։ Իշնորհիվ մեր վարպետ դուդուկահարի Մարկար Մարկարյանի, որին կարելի է համարել մեր ներկա դուդուկի նախահայրը, նա ամուր հիմքեր և մեծ ժառանգություն է թողել հետագա մեր վարպետ դուդուկահարների համար։ Հուսանք, որ վաղ թե ուշ մեր պետությունը տուրք տալով մեծ վարպետի թողած ավանդին, նրա հիշատակը հավերժացնող արձանք կանգնեցնի երևանյան փողոցներից մեկում։ Ցավալի է այսօր տեսնել երևանյան փողոցները առանց դուդուկի նախահորը մեծարող արձանների, սակայն նրա մասին հիշողությունը, նրա արվեստի ու ստեղծագործության մասին վկայությունը մարել ու հանգչել չի կարող, այնքան ժամանակ, քանի դեռ կա հայկական նվագարանը՝ դուդուկը, որը մի ամբողջ ազգի հոգի է ու էություն։ Ուստա Մարկարը եղել է այն դուդուկահարը, այն հիմնակարը, որի վրա կառուցվել է այս ամբողջ ժողովրդական մտածողության մեծ և տիեզերական կառույցը։ Ես իմ խորին խոնարհումն եմ ուզում տածել մեծ վարպետի թողած ժառանգության առաջ և ասել, որ նրա դուդուկի հնչյունները հավերժ են և կփոխանցվեն սերնդե սերունդ։ Փառք ու պատիվ մեր դուդուկի մեծ վարպետ, մեր դուդուկի նահապետ ուստա Մարկարին։